Շնորհակալ եմ նիստին հետևող սիրելի հայրենակիցներ։ Ես առաջին անգամ եմ այս գումարման ազգային ժողովում օգտվում հայտարարությունների ժամից, կարծում եմ նաև վերջին, և ուզում եմ հայտնել այն, ինչ լիազորել է ինձ Ալիանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության վարչությունը, որին պատիվ ունեմ ներկայացնելու ազգային ժողովում, այն է, եթե հանկարծ հայրենի իշխանությունը, որը իր կառավարման 3 տարիների ընթացքում ճշտագույնս պահպանել է բոլոր ժողովրդին տրված խոստումներն, իրականացրել է այն ամենն, ինչ խոստացել է ճշգրիտ կերպով առանց որևէ բացառության, հանկարծ ընտրությունների կազմակերպման հարցում խափի, ապա մենք կունենանք շատ մեծ ողբերգություն և անդառնալիության զգացումը բոլորիս մոտ հետագա իրադարձությունների զարգացման հետ կապված, կնհայտ է և աներկբա, բայց եթե չխափի և ընտրություններ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենան, ապա լիազորված եմ հայտարելու վերջին անգամ, հակելով բոլոր մեզ ուղված հարցերը դրա վերաբերյալ, որ Ալիանսը մասնակցելու է ընտրություններին սեփական ցուցակով, առանց որևէ դաշինքի, սեփական կուսակցական այլընտրանքային կառավարության կաբինետի կազմով, գեր ժամանակակից սուպեր ծրագրով, Ռուսաստանի Դաշնության հետ նոր ձևաչափի, որպես անկախ պետությունների, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության կողմից դաշնակցային նոր մակարդակի նոր ձևաչափի համաձայնագրի քաղաքական պլատֆորմի հիման վրա և Ալիանս կուսակցության անդամ հանդիսացող վարչապետի թեկնածույով։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Գորգ Գևորգյան։